Գիտությունների ազգային ակադեմիայի Լևոն Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտի թունաբանական հետազոտությունների լաբորատորիայի գիտաշխատողները Գյուրզայի թույնի դեմ հակաթույն են մշակել։ Մանրամասների մասին կզրուցենք ինստիտուտի գիտաշխատող կենսաբանական գիտությունների թեկնածու Արսեն Քիշմիրյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որքանով հիշում եմ, դեռևս 2010-ական թվականներից խոսում են, որ օձի թույնից հակաթույն են ուզում մշակել։ Եվ կարծես թե ձեր թիմին ի վերջո հաջողվել է։ Առաջին այդ միտքը եկել է ղեկավարից Նաիրա Այվազյանին, երբ նայեցինք, որ մեր մոտ ցավոք լավ որակի Գյուրզայի թեմ հակաթույն չկա մեր բուժ հաստատություններում։ Դա 2018 թվականն էր։ Եվ 1.5 տարի հետո արդեն մեր կողմից ստացվել է նախատիպը, ինչպես նաև արդեն ատենախոսությունս էր պատրաստ հենց այդ թեմայով, Գյուրզայի թույնի դեմ, Գյուրզայի մեր ենթատեսակի, որը կա Հայաստանում։ Նախքան այդ որևէ ուսումնասիրություններ չեն կատարվել։ Հակաթույնի ստացման ուղղությամբ չէ։ Մեր տեղական հակաթույնը ինչով է առանձնանում ուզբեկական։ Մի փոքր ներկայացնեմ, ընդհանրապես թունավոր օձերը բազմաթիվ են։ Գլխավորը մի փոքր կոպիտ աշխարհում երկու ընտանիքներ են պատկանում, դրանք են ասպիդները եւ իժերը։ Մեր մոտ առկա են միայն իժերի ընտանիքին պատկանող 4 ներկայացուցիչ։ Դրանք են Գյուրզայի մեր ենթատեսակը, Տափաստանային իժը, Դարևսկու իժը եւ հայկական իժը։ Տափաստանային իժը, հայկական իժը եւ Դարևսկու իժը փոքր են, կարմիր գրքյան են, շատ հազվադեպ են հանդիպում եւ համարյա թե վտանգ չեն ներկայացնում։ Իսկ այ Գյուրզայի մեր մոտ հանդիպող ենթատեսակը ամենուր է Հայաստանում։ Գյուրզան տեսակ է, իժի տեսակ է, որի մեջ կան 5 ենթատեսակներ, ու Հայաստանում տարածված է մակրովի պերալեբիդինա օպտուսա ենթատեսակը։ Ի տարբերություն մնացած 4 ենթատեսակների ամենամեծ աշխարհագրական արյալն է ներառում այս ենթատեսակը։ Հյուսային Կովկասից մինչև Իրաք, Հնդկաստանից, Քաշմիրից մինչև Թուրքիա աշխարհագրական արյալը տարածվում է այս օձի։ Հիմա ու այդ ենթատեսակների թույները իրարից բավականին տարբերվում են։ Այն ինչ որ ստացվում է Ուզբեկստանում, իրանց Գյուրզայի ենթատեսակի դեմ է, մակրովի պերալեբիդինա տուրանիկայի դեմ է, ու մեր ենթատեսակի ու այդ թույնի դեմ ստացված հակաթույները իրարից բաղադրամասերով բավականին տարբերվում են, ու հետևաբար այդքան էլ արդյունավետ չէ իրանց մոտ ստացվող հակաթույնը մեր մոտ ապրող Գյուրզայի ենթատեսակի կծելու պարագայում։ Ինչպես նաև դե հակաթույնը օտարածին մարմին է, չէ՞, օտար կենթանուց ստացվող պրեպարատ է։ Իրանցը նաև այլ օձերի թույների դեմ բաղադրամասեր ունի։ Այնտեղ 3 օձի թույնի դեմ է։ Ավազային էֆայի, կոբրայի եւ Գյուրզայի իրանց ենթատեսակի դեմ, այսինքն իմունոլոգիապես ավելի ծանր է։ Դրա համար մենք մեր առաջ նպատակ դրեցինք ստանալ տեղական մեր ենթատեսակի դեմ հակաթույն, որը արդյունավետ կլինի, որը ավելի քիչ իմունոգեն կլինի, այսինքն մեր իմունիտետը ավելի քիչ կպայքարի նրա դեմ եւ այլ բարդություններ չեն առաջանա։ Եվ մենք արդեն 18 թվականից սկսելով այս փորձերը մեր ինստիտուտում 19 թվականի կեսերին արդեն նախատիպ ունեինք, ստացանք այդ հակաթույնը։ Ինքը նախատիպ է եւ հիմա էլ դեռևս ես չեմ ասի հակաթույն, գերադասում եմ օգտագործել հակաթույնային արտադրանք տերմինը, քանի որ դեռ արտադրություն չկա, հուսով եմ մի օր կլինի, եւ հակաթույն կարելի է միայն անվանել արտադրական process-ի վերջնարդյունքը, իսկ մերը զուտ լաբորատոր մասշտաբներում ստացվող պրեպարատ է։ Այդպես 19 թվականի կեսերին մենք նախատիպը ստացանք, 20 թվականին արդեն Գիտության պետական կոմիտեի դրամաշնորհային աջակցությամբ, դրամաշնորհի միջոցով մենք մեր հետազոտությունները ավելի ընդարձակեցինք, ավելի խորացրեցինք եւ հիմա բավականին որակյալ հակաթունային արտադրանք ունենք։ Ամեն ինչը փորձարկել եք, հասել եք վերջնակետին, մնացել է արտադրելը, ես ճիշտ եմ հասկանում։ Մի փոքր ներկայացեմ, թե ինչ է նշանակում հակաթույն։ Հակաթույների ստացումը օձերի թույների դեմ այդ մեթոդիկան մշակվել է դեռևս 17-րդ դարի վերջի վերջում։ Եվ այս 100-ից ավել տարի է ինքը փոփոխության չի ենթարկվել։ Ինչ են անում։ Փորձարարական կենթանում, տերկենթանուն սրսկում են թույն, աճող չափաբաժիններով եւ կենթանու իմունիտետը արտադրում է իմունոգլոբուլիններ, այն նյութերը, որոնք չեզոքացնում են թույնի բաղադրամասերը։ Մենք ներարկում ենք կենթանուն
թույն աճող չափականակներով, հետո արյան հավաք ենք կատարում, արյունից անջատում ենք շիճուկը, շիճուկից այդ իմունոգլոբուլինները անջատում ենք, մաքրում ենք եւ դա արդեն մեր արտադրանքն է։ Հաջորդ փուլը դա գնում է արդեն այդ արտադրանքի արդյունավետության գնահատումը կենդանիների վրա, մկների վրա, առնետների վրա։ Այո, մեր գործը կայան մեր նրանում, որ այդ ամբողջ շղթան մենք անենք, կենդանուն իմունիզացնենք, արյունը հավաքենք, մաքրենք, անջատենք հակամարմինները եւ կենդանիների վրա արդյունավետությունը գնահատենք։ Այդ բոլորը մենք արել ենք, մեր կողմից արված է։ Բայց փորձարկումը հիմնականում կատարել եք ոչխարի վրա, չէ՞։ Սկզբից ճագարների վրա սկսեցինք, այնուհետև այո անցանք ոչխարին, ընդհանրապես աշխարհում հակաթույները, օձերի թույների դեմ հակաթույները ստանում են ոչխարներից կամ ձիերից։ Ձիերից զուտները համար, քանի որ ձին բավականին խոշոր է, եւ նայած ավելի շատ արտադրանք կարելի է ստանալ, բայց մեր ներկա պայմաններում ոչխարը ավելի ձեռնատու էր։ Համ պահելը, համ աշխատանքներ իրականացնելը, այո, մեր փորձերը իրականացվել է հիմնականում ոչխարների, մասնավորապես խոյերի վրա։ Այդ հակաթույնը ստանում եք ոչխարի արյան շիճուկից։ Այո։ Շատ ճիշտ է, արյունն ենք վերցնում, շիճուկը անջատում, շիճուկից մաքրում իմունոգլոբուլինները, այդպես։ Վերջնական պատրաստ է։ Այո։ Վերջնական որպես փոսնական արտադրանք, քանի որ արտադրության մեջ որոշակի փուլեր կան, որոնք արտադրություն ցանկացած դեղորայքի կամ հակաթույնի արտադրությունը պահանջում է, որը հիմա մեզ համար պետքական չէ, քանի որ արտադրություն չունենք, զուտ լաբորատոր հետազոտություն է, լաբորատոր հակաթունային արտադրանք է, եւ այո, ինքը լրիվ այդ շրջանակներում ինքը լրիվ ինքնաբավ այդ արտադրանքը ունենք, որը իր որակական հատկություններով, հակաթունային ներուժով համեմատական է եվրոպական արդեն պատրաստի արտադրանքներին։ Իսկ մի շարք արտադրանքներ, որոնք հենց գյուրզայի թույնի դեմ են, ոչ մեր ենթատեսակը, այլ ընդհանրապես շատ դեպքերում չի նշվում, որ աշխարհում կա ենթատեսակը։ Նրանցից այդ արդյունավետության գործակցով ինքը ավելի բարձր է։ Ներկայումս այդպիսի պարամետրեր ունի այո մեր ստացված պրոդուկտը։ Այսինքն հիմա մնացել է զուտ ֆինանսական։ Ոչ միայն ֆինանսական, դա բավականին բարդ process է, քանի որ դու պետք է շուկա գտնես։ Այո, ֆինանսական էլ է, ֆինանսական մասը է հարկավոր եւ այլն, արտադրությունը կազմակերպելը բավականին բարդ է։ Այո, դեռ արտադրություն չունենք, բայց հուսով եմ մի օր կունենանք։ Հակաթույնը երկու տարբերակով են ներկայացված՝ փոշու եւ լուծույթի տեսքով։ Տարբերությունը ո՞րն է։ Իրենից ներկայացնում է լիոֆիլացված հակաթույն, այսինքն ջրազրկված։ Հակաթույնը, որ արտադրվում է, իր տեղափոխման ընթացքում ջերմաստիճանը կարող է չպահպանվել այդ սառը շղթան, որ հասնի վերջնական հիվանդանոց կամ օգտատիրոջը կամ այդ կծված վնասված մարդուն։ Դրա համար պետք է սառը շղթա, որ իր որակական հատկությունները չփոփոխվեն։ Եվ այդ սառը շղթայից խուսափելու համար հաճախ ջրազրկում են, ինքը տեղափոխման համար ամենալավ կոպիտ ասած վիճակն է, հակաթույնի վիճակն է։ Այն ուղղակի օգտագործելուց առաջ կարելի է բացել համապատասխան ֆիզլուծույթով եւ ներարկել տուժածին։ Հիմա դուք ձեզ հետ բերել եք փոշու տարբերակ։ Այո, ես արդեն լիոֆիլացված տարբերակն եմ ձեռքում մեր հակաթունային արտադրանքի։ Ուզբեկականը, որքանով ես գիտեմ, 5 չափաբաժին են ներարկում։ Հայկականը այդպես ասած հստակ խնդիր չի, քանի որ կախված է թե օծը որտեղ կգծի, ինչ մեծության օծ կլինի, հիվանդից էլ է կախված, կարող է մեկ սրվակից մինչև մի քանի սրվակ օգտագործել ու ընդհանրապես ոչ մի օծի կծելու պարագայում, կծելու հետևանքով առաջացած թունավորման պարագայում հստակ չի կարելի ասել, թե քանի սրվակ հակաթունային միջոց կօգտագործվի։ Դա օգտագործվում է ու նայելով տուժած մարդու իրավիճակը, առողջական իրավիճակը որոշվում է, էլի պետք է օգտագործվի կամ էլ չպետք է օգտագործվի, հստակ այդպեսի թիվ չկա, որ հենց 3 սրվակ ենք օգտագործում, 4 կամ 5։ Իրավիճակային է։ Բայց մի անգամից են ներարկում, թե սպասում։ Ես չեմ կարող ասել հիմա ճիշտն ասած, թե հիվանդանոցներում այդ պրոցեդուրան ինչպես է կայանում, ուղղակի փաստը այն է, որ հստակ ինչ-որ մի դեղաչափ սրվակի քանակություն չկա, որ դու պիտի հենց օծը կծեց, այդքան ներարկես։ Դա հիվանդի տուժած իրավիճակից է կախված։ Որ դեպքում են օծերը կծում մարդուն։ Երբ որ մարդը իրեն վտանգ է ներկայացնում, կամ որ ինքը զգում է, որ մարդը վտանգ է ներկայացնում, օծի թույնը իր համար թանկ նյութ է։ Նա սնվում է այդ թույնի օգնությամբ։ Նրան պետք է այդ թույնը հիմնականում իր զոհին բռնելու եւ սնվելու համար։ Եվ ամեն անգամ, եթե նա այդ թույնը շռայլի, իրեն էներգիա է պետք։ Հաջորդ օրը կարող է, եթե ասենք թույնը օգտագործի, չկարողանա ինքը իր զոհին
սպանել, այսպես ասել, եւ սովից սատկել։ Այսինքն դա իր համար ձեռնատու չէ, օծը ինքնակամ չի գծում։ Օծը զուտ, երբ որ վտանգ է զգում, երբ որ մարդը անմիջական վտանգ կարող է ներկայացնել։ Վրան ենք կանգնում, հիմնականում խայտը օծերը գծում են այն ժամանակ, երբ որ անազգուշությամբ չենք տեսնում կամ այլն, տրորում ենք եւ այլն, այդպեսի իրավիճակում։ Ինքնակամ օծը չի ասի, մարդը գնում եմ գծել։ Գյուրզան ավելի շատ հանդիպում է քաղաքային միջավայրում, թե լեռնային հատվածներում։ Գյուրզան Հայաստանում ամենուր է տարածված, առավելապես ձորային, ձորակային միջավայրերում է հանդիպում։ Ամբողջ Հայաստանով տարածված է։ Նույն մեր հրազդանում ձորում էլ բազմաթիվ կա եւ հաճախ երբեմն ձորից նույնիսկ դուրս են գալիս։ Երևանում էլ կա։ Իսկ սեզոնային առումով Սեզոնային առումով դե տաք ժամանակներ, սողուններ են, տաք ժամանակներ են գերետ ասում։ Երբ որ ցուրտ է լինում, նրանք արդեն ակտիվությունը պակասում է։ օծի թույնից ինչ որ դեղամիջոց ստանալու գաղափարներ կան։ Մեր մոտ չկա, բայց մեծ ինստիտուտում լաբորատորիաներ կան, որ այո, ինչ որ խնամքի միջոցներ են մշակում օծի թույնի որոշակի բաղադրամասերի վրա հիմնված, այնպես չի որ օծի թույնը մեկ թույն է, այն բաղադրամասային կոկտեյլներ է, բազմաթիվ պեպտիդներ, սպիտակուցներ եւ այլն մտնում են այդ թույնի մեջ։ Օրինակ գյուրզայի թույնի մեջ, գյուրզայի մեր ենթատեսակի թույնի մեջ 30-ից ավել բաղադրամաս կա։ Ու հենց այդ բաղադրամասային կազմով ինքը բավականին, ինչպես ասացի, տարբերվում է գյուրզայի այլ ենթատեսակներից, որոնք մեր մոտ չկան։ Դրա համար մեր մոտ արդիական է մեր հակաթույնը։ Ու այո, այդ բաղադրամասերի վրա հիմնված մեր մոտ էլ ինստիտուտում էլ հետազոտություններ կան, արդեն պատրաստի ինչ-որ քսուկներ կան, այդ բաղադրամասերի վրա հիմնված։ Աշխարհում էլ դե ինչպես գիտեք, օծերի թույները լավ ակտիվ ֆերմենտային ակտիվությամբ օժտված նյութեր են, օծերի թույների բաղադրամասերը եւ բազմաթիվ հետազոտություններ կան կամ դեղորայքներ կան, որը հիմնված են կամ հենց այդ բաղադրիչների վրա կամ նմանատիպ այդ բաղադրիչների նմանով ինչ որ սինթեզված այլ նյութերի։ Որքանով տեղյակ եմ, ուսումնասիրում եք նաև գյուրզայի թույնի սպիտակուցի մեջ առկա նյութի ազդեցությունը ուռուցքային հիվանդությունների վրա, ինչ են ցույց տվել ուսումնասիրությունները։ Այո, մենք ուսումնասիրել ենք մի շարք կենտրոնական մոդելների վրա, մասնավորապես Կրոկերի սարկոմայի, S80 սարկոմայի վրա, թե ինչպես է ազդում գյուրզայի մեր ենթատեսակի որոշ բաղադրամասեր։ Արդյունքները բավականին տպավորիչ են, նրանք ունեն որոշ դեպքերում ճնշող ազդեցություն, եթե ինտերնետում, եթե առանձնապես հետաքրքրում եք, կարող եք Նաիրա Այվազյան, Արսեն Քիշմիրյան, Կրոկերի սարկոմա վերնագրով փնտրել եւ համապատասխան հոդվածները գտնել։ Այնտեղ ըստ իս բավականին լավ մաչելի ձևով նկարագրված է ինչպես է այդ գյուրզայի թույնի բաղադրամասերը, ինչպես են ազդում կոնկրետ այդ կենտրոնական մոդելի վրա հասկեղին։ Դեռ որևէ կոնկրետ վերջնական արդյունք չկա։ Հոդվածի տեսանկյունից այդ վերջնական ինքնաբավ արդյունք է, սակայն ինչպես ասում եմ, մենք դեղ չենք ստեղծում, այդ տվյալը կարող են օգտագործել տվյալները կարող են օգտագործել ինչ-որ դեղագործական ընկերություններ, ինչ-որ մի բան մշակելու համար։ Դա գիտական հոդված է։ Մեր դերը չի կայանում դեղ ստեղծելու մեջ, գիտնականի դերը դեղ ստեղծելու չի։ Սարկոման ոսկրային հիվանդությունը նկատի ունեք, ոսկրային Ոչ, դա Կրոկերի սարկոմա, մկանի վրա է ձևավորվում։ Մկանի վրա։ Մկների սարկոմայի տեսակ է, Կրոկերի սարկոմա։ Որոշել են, որ այլևս փոխարկումներ չեն ենթարկի, կենդանիներին քիչ-քիչ հրաժարվում են։ Եթե փորձարկման չենթարկվեն կենդանիները, ձեր ոլորտում ինչ կկատարվի։ Այսպես ասեմ, նախ քիչ չեն հրաժարվում, այլ ուղղակի հնարավորինս փորձում են քչացնել օգտագործվող կենդանիների քանակը։ Համակարգչային մեթոդիկաներ են մշակում եւ այլն մոդելավորման տեսակներ։ Ուղղակի քչացում են, այնպես չի որ լրիվ հրաժարվում են։ Այո, լիարժեք կենդանական մոդելներից հրաժարվել չի լինի։ Բայց այո, ողջունելի է, որ ամբողջ աշխարհում էր, ինչպես նաև արդեն մեր ինստիտուտը հետևում է այդ տենդենսներին միջազգային, երբ մենք փորձում ենք ավելի մտածելով օգտագործել կենդանիները, տասնյակ կենդանիներ չսպանելով ստանալ այն արդյունքը, որը կարելի է ստանալ 1, 2 կամ 3-4 կենդանու վրա փորձը իրականացնելով։ Իսկ արհեստական բանականությունը արդեն ներխուժել է ձեր ոլորտ։ Չէ, արհեստական բանականությունը զուտ գործիք է, տվյալների վերամշակման համար արհեստական բանականությունը ոչ գիտնականի աշխատանքն է կատարում, ոչ էլ տվյալ է ստանում։ Այո, կարելի է օգտագործել կենսաբանության որոշ ուղղություններում, որոշ բռնակավարում տվյալները վերամշակելու
համարաստիս, բայց առանձնապես ես չեմ առնչվել դրա հետ, որ հստակ ինչ-որ պատասխան տամ։ Հայաստանում քանի որ շատ են օձերի գծելու հետևանքով առաջացած այդ դեպքերը, ընդհանրապես դա ենթադրում է, որ թունաբանությամբ հետաքրքրվողների թիվը պետք է մեծանա, արդյոք այդպես է։ Չի ասի, որ դա առանձնապես ազդում է թունաբարությամբ հետաքրքրվողների թվի մեծացման վրա, բայց այո, ներկայումս որոշակի տենդենց կա, երիտասարդներ գալիս են, երիտասարդ ուսանողներ մեր ինստիտուտ, ոչ միայն հենց մեր լաբորատորիա, այլ նաև հարակից լաբորատորիաներ, օրինակ հյուսվածքային ինժեներիա կամ այլ երիտասարդների շրջանակներում դիտվում է հետաքրքրություն կենսաբանության տարբեր ուղղությունների նկատմամբ։ Իսկ դուք ինչպես ընտրեցիք այս նեղ ուղղվածությունը։ Ես փոքր ժամանակից սիրում էի։ Ես դպրոցից սկսեցի երևի սիրել, այնուհետև գրքերի մեջ թաղված էի կենդանիների մասին, եւ այդ ժամանակվանից իմ մոտ սեր առաջացավ կենսաբանության նկատմամբ։ Հետագայում իհարկե մի փոքր տնտեսական նկատառումներից ելնելով ես մտածում էի դիմել բժշկական, բայց չդիմեցի, առաջանցնելով ասեմ, որ լիովին անվճար կանցնեի, բայց հիմա իհարկե չեմ զիջում, քանի որ սիրում եմ իմ մասնագիտությունը, սիրում եմ գիտությունը, այն բնագավառը, որում աշխատում եմ, փոքրուց եմ սիրել։ Շնորհակալություն։ Մենք զրուցում էինք կենսաբանական գիտությունների թեկնածու Արսեն Քիշմիրյանի հետ։